Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Պաշտպանության նախարարություն։ Գերատեսչության 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւ նախարարի տեղակալները ներկայացրել են իրենց համակարգման ոլորտներում իրականացված աշխատանքները, առաջնահերթություններն ու գերակայությունները, անդրադառնալով նաեւ գերատեսչության կողմից իրականացված բարեփոխումներին եւ ձեռնարկված քայլերին։ Այս տարվա հունվարի 1-ից ԱԱՑ քնչական վարչության գործառույթները տեղափոխվել են քնչական կոմիտեին։ Այդ նպատակով Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի կենտրոնական մարմնում ձևավորվել է նոր պետության սահմանադրական կարգի հիմունքների եւ հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունը, որը կիրականացվի նաեւ ԱԱՑ քնչական վարչության ֆունկցիաները։ Մեդիաաբի հավասի տեղեկություններով առաջիկայում նորաստեղծ քնչական վարչության պետ կնշանակվի գլխավոր դատախազի նախկին տեղակալ ժամանակին Ռոբերտ Քոչարյանի գործով դատախազ Գևորգ Մաղդասարյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունվարի 10-ին որոշում է ստորագրել, որի համաձայն Վահե Գևորգյանն ազատվել է պաշտոնից, ղեկավարելով հանրային ծառայության մասին օրենքի 9-րդ հոդվածի առաջին մասով Վահե Գևորգյանին ազատել արտաքին գործերի նախարարի տեղակալի պաշտոնից, ասված է վարչապետի որոշման մեջ։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրչյանն այսօր իր 2023 թվականն ամփոփող ասուլիսում հայտարարեց, որ 2024 թվականին կենսաթոշակները չեն բարձրացնելու։ Կենսաթոշակի բարձրացում նախատեսում են 2025 թվականին, բայց մի կարևոր քայլ են կանոն, որ բոլոր կենսաթոշակառուները, որոնք քարտային վճարում իրականացնեն, վճարածի 10%-ի չափով հետ վճար կստանան, նշեց նա։